اسمان گوشت شد لورجا. لورجا و کانیدا بوچه چند جوگه این که ها کره لیا بچ هنج جوگین که کره نیا نیجاش چه یوزی یه دیر خین نتسک لام نا یه اسمانس یا برای اس کاش خاتم پارا پاس نلیا و این کان جامانا کش کان نزی پیت که بچ هنج پیت که غمرته ناکا او دمان ملو چپیدم چه یوزی یه دیر خین کوتر در چه تیک تنس می آسم اس کز آسم لورش کاس کاس نلیا کاس کاس نلیا نمی جالیز دو کیش خمی آرابوتا تی پوچین نستیز اینزی بدی کابران است ایت پوگر اولا گنم این چی آمارا تی چه اینکه ور ایت پوگر پیت چل نر ایران تنس لور جنکه چر کپنی میر موت ایسی نزی آسیز آس کچار آرابوت بدی آشخات اس ولن ورده ایت پوگر چگی دم اولا گنم ورده شاد لور جا به ایتی بزنم از اونه نوز کیمان است میچه واقعی ایگون ازی پاتسخان است ایمانم ها ارتو کس اور ایمانم ایت پوگر اولا گنا نه برو خرکست Ես ինչ ասես անցավ։ Ինչ աղին։ Լևոն հիշում ես չէ ինչ էինք պայմանավորվել։ Դե նայաց ինչ էր այստեղ։ Լևոն դու չես հիշում հա, որ մենք պայմանավորվել ենք, որ դու ինձ ամեն ինչ ասելու ես, որ ինչ որ գաղտնիքներ չես ունենալու ինձ անից, չես հիշում։ Որ ինչ ես խոսում։ Լսի Լևոն, ես հիմա չեմ հասկանում, դու որտեղ ես, ում հետ ես, ինչ ես անում, անընդհատ ինչ-որ բաներ եմ մտածում, ես չեմ հասկանում, Լևոն։ Հան, թե… Ուր ես դու, ինչ ես անում։ Ինչ պիտի անեմ, հան, դասերով եմ սպախում ու գործերով։ Չէ, Լևոն։ Ես հասկանում եմ իհարկե, որ դու մեծանում ես ու ես անընդհատ չեմ կարող քեզ կողքից պահել, հասկանում եմ, բայց Լևոն, ուղղակի ինձ մի ստի, խնդրում եմ։ Ուրեմն, առաջ որ գիշերը աշխատում էր, ես գոնե գիտեի, որ դու որտեղ ես, ինչ ես անում, իսկ հիմա ոչինչ չգիտեմ ու համ էլ, Լևոն, կոմոդ որտեղից այդ գումարը, ինչ գումարներ ա հայտնվում կոմոդ, ես չեմ հասկանում։ Արի, արի, աշուտ ճան, արի։ Դեմ չես չէ, որ նստեցի։ Չէ, նույնիսկ կհյուրասիր եմ։ Դու ինձ։ Խի, մտացում ես անշնորակալ եմ։ Ես երբեք անշնորակալ չեմ ընում։ Այն մարդկանցից, ումով ես փող եմ աշխատում։ Հա, ընկեր Աշոտ, աղտա։ Վերցրու, վերցրու, արի խմենք, քո սաների կենաց, քո աշակերտների կենաց, արդեն երկրորդ անգամ ընկեր Աշոտ, Լևոն ինձ փող ա բերում, գիտես ինչ փող, լուրջ փող էր, ընկեր Աշոտ։ Լևոն, խափում ես ինձ, հա։ Լևոն, ճիշտ ասա, դու ինչ-որ վատ պատմությունների մեջ ես ընկել, ինչ ա եղել, բալես։ Մամջան, ես ոչ մի վատ բան չեմ անի։ Հա, իսկ դու գիտես, որ Արամի փաստաբաններ զանգել, հմ։ Արամի փաստաբանը։ Հա, Արամի փաստաբանը։ Ինչ էր ասում։ Դու չգիտես ինչ էր ասում։ Ինչ-որ գումարների մասին էր խոսում, ասես, որ ինչ-որ դու ասել ես, որ գրավը մուծելու ես, բայց Լևոն, քեզ միլիոն ու կես փող որտեղից բալես։ Մամ, ախր, չեմ հասկանում, Լևոն, դու ինձ ուղղակի ասա, խնդրում եմ, ուղղակի աղաչում եմ, ինձ ճիշտ ասա, որտեղից քեզ փող։
Վերցը վերցը խմենք։ Լսի, ես քեզ քանի անգամ եմ ասել, որ հեռու մնաս իմ աշակերտներից։ Քանի անգամ եմ զգուշացրել։ Լսի, ընկեր Աշոտ, ես եկա քո մոտ ասեցի, որ դեպող ես տանելու եմ։ Ես տարա Լևոնին։ Լևոնը, քո Լևոնը դարել է իմ մանգուստը։ Լսում ես, ընկեր Աշոտ, ու այդ մանգուստը փող ա բերում ինձ, ոչ թե քեզ, հիշի։ Լսի, հանգիստ, հանգիստ, հանգիստ ջան, թող ինձ, թող։ Ընկեր Աշոտ, ես արդեն երրորդ անգամ ա, դու ինձ հաշկշում ես, ես էլ չի լինելու, երրորդ անգամ չի լինելու, կխփեմ քեզ, ընկեր Աշոտ։ Դու այդքան չկաս։ Համարենք ես չեմ լսել ես ամեն ինչը, չի եղել սենց բան, ուղղակի բախտը բերել է, որ հարգում եմ քեզ, հիշի, թե չեմ ագիտես ինչ կանեի։ Գիտես Վանավատա, թե դու, թե Ալբերտը, արայն գելերի պես վրա եք տվել իմ երեխեքին, ինչ եք ուզում դուք այդ երեխեքի ապագայից։ Ինչ եք դուք դրանցից ուզում, արա, բա դուք մարդ եք, բա ձեր մարդ կա ինչ։ Թու, իս ես թկել ձեր երիսին, որդու մարդ չեք։ Ընկեր Աշոտ, են կինան տեսել ես, աշխարում մի մեղրի կարասա, ես ինչ մեղավոր եմ, որ մեղրի կարասը դալիճումը դրած, ձերը չես գցում, Լևոնը, մանգուստը, իմ մեղրի կարասն է, ընկեր Աշոտ։ Մանվել, իմ Լևոնը կյանքում մանգուս չի լինի, իմ Լևոնը չեմպիոնն է։ Ում, խնդրում եմ, հավատա էլի ես, ոչ մի բան չեմ անի։ Լևոն, հավատում եմ, բայց այդ մարդը զանգեց ասեց, ես նույնիսկ իրան ասեցի, որ դուք երևի սխալվել եք, հնարավոր չի, մենք տենց գումար չունենք եւ այլն, բայց ես չգիտեմ ալես։ Ամջան, ես արդեն ասեցի։ Լևոն, եթե ինչ-որ բան կա, խնդրում եմ ինձ ասա։ Բամ, ոչ մի բան էլ չկա։ Ես ուղղակի խնդրում եմ որոշակի լինեք երեխայի կազմում։ Գիտեք, կան մարդիկ, որ հետաքրքրված են նրանով, նրա հետևեցում գալիս։ Քեզ էլ եմ ասում, քո նման 100-ն լինի, Ալբերտի նման 1000-ը, կյանքում ոչ մեկ չի կարա իմ Լևոնին տանի, իմ Լևոնը իմն է, սատանի ջութ։ Արա, դու զգացիր, Ալբերտը գնացել է մանգուստի հետևից, ես պտի մանգուստի հոտերը կապեմ ապեր, Ալբերտը կտանի ձեռցս։ Մանգուստի վրա լուրջ պտի աշխատ վիտիկո։